Պարոն Մամիջանյան, ինչ տպավորություն ստացաք Փաշինյան Ալիև հանդիպումից եւ արդյոք նախադրյալներ կան կամ արդյոք հույս ունեք, որ խաղաղության պայմանագիրը կստորագրվի? Զուտ վիզուալ, որովհետեւ բովանդակություն, ոնց հասկացա, նույնիսկ ԿՊ-ի խմբակցության խարտուղարը չուներ։ Զուտ վիզուալ, ոնց որ երկու ընկերների մտերմիկ խոսակցություն էր։ Սա վիզուալ։ Բովանդակային, նախ մեղկա այդ փաստաթուղթը խաղաղության պայմանագիր անվանելը։ Այդ փաստաթուղթը ԿՊ-ի նախընտրական քարոզարշավի մասն է։ Ասել եմ, էլի եմ ասել, ու ինքը Ալիևի հետ հիմա բանակցում է իր հաջորդ ընտրական պրոցեսի, կարևոր չի արտահերթական ժամանակ խաղաղություն բառը որպես կարգախոս օգտագործելու իրավունք։ Ինքը թքած ունի, թե Հայաստանը ինչպես կտուժի, ինչ վտանգների առաջ կհայտնվի այդ փաստաթղթով։ Իրան պետք է այդ բառը։ Իսկ մնացած այն ամենը, ինչ որ ասվում է կապված փաստաթղթի հետ, դա ուղղակի մեկնաբանել հնարավոր չի, համաձայնեցված կետերը ստորագրենք, մնացածը չստորագրենք, մեզ միջնորդներ Ադրբեջանի հետ պետք չի, բայց հետո ոնց որ թե փաստացի գործընթացները բերում են նրան, որ կարծես թե Թուրքիան է միջնորդական առաքելություն ստանձնում, այստեղ մի քիչ առաջ ինչ որ խոսում էին Ամերիկայի միջնորդական առաքելության մասին, ես ուզում եմ տեղեկացնել իրենց, գուցե իրենք խաբար չեն, Ամերիկայում 10 օրից նախագահական ընտրությունները, ու Ամերիկայում կա ավանդույթ, որ հեռացող նախագահները արտաքին քաղաքական այդպես ակտիվ գործունեություն չեն ծավալում, էլի այնպես նորմալ է, ես ավելին չէի ակնկալում, բայց մանրամասնելով փաստացի պիտի ասենք, որ Փաշինյանը այս կամ այն կերպ մերժեց, սկասեցրեց, դանդաղացրեց, չհամաձայնվեց եւ այլն, ամեն դեպքում տարբեր է։ Ամենատարբեր միջնորդական առաքելությունները, թե պետությունների կողմից եւ թե միջպետական, վերպետական կազմակերպությունների կողմից, ու այս պահին նորից ըստ տեսանելի աղբյուրների, ըստ հասանելի աղբյուրների, ակտիվորեն հրավիրում է Թուրքիային դառնալ հայ-ադրբեջանական բանակցությունների միջնորդ կամ առնվազն ֆասիլիտատոր։ Դա իմ համար, ճիշտ ասած, անհասկանալի նախադասություն է, բայց նորից ես նախադասություն շատ անգամ եմ ասել, եւս մեկ անգամ պետք է խնդրեմ։ Ես շատ խնդրում եմ մեր քաղաքացիները, մեր քույրերը եւ եղբայրները մի վարկյան վերանան այս ամենից, այդ ինֆորմացիոն աղբից, որ անդադար լցվում է մեր գլխին, ուղղակի մտքում պատկերացնեն այս նախադասությունը։ Թուրքիան ստանձնում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունների միջնորդական առաքելություն։ Ես կարծում եմ, այդ նախադասության մասին մի քանի րոպե մտածելուց հետո մեր քաղաքացիների մոտ պիտի որ հետևություններ առաջանան, ինչին ես վստահ եմ։ Վերջին